Արման Բաբաջանյան։ Պարոն Բագրատյան, շնորհակալություն ձեր կատարած աշխատանքի համար։ Մի նկատառում միայն, որ մենք այստեղ գտնվող բոլոր պատգամավորներս, այդ թվում նաև ընդդիմադիր, իշխանության մաս ենք, իշխանության ընդդիմադիր մասն է, հետևաբար այստեղ ձեր կամ առասարակ քննիչ հանձնաժողովի գործունեության հաջողությունը պայմանավորել իմ քայլի կամ ընդդիմադիր որևէ ֆրակցիայի կողմից, այսպես ղեկավարի հանգամանքով կարծում եմ ճիշտ չէ։ Հետևողականության պակաս եմ տեսնում ձեր աշխատանքում, որ նրանք ովքեր որ այդ տվյալները ձեզ չէին ներկայացնում, հավանաբար դուք պիտի գնայիք այդ չներկայացնողներին ուղղակի պարտադրեիք, որպեսզի ձեզ անհրաժեշտ տեղեկությունները ձեզ տրամադրվեր։ Ես ամենայնպես ձեր աշխատանքի լուսաբանման հետ կապված օրինակ մամուլով բավական թերացու եմ տեսնում, եթե մամուլը ձեզ հետ աշխատեր, ինչպես աշխատել է օրինակ ապրիլյան հանձնաժողովի քննիչ հանձնաժողովի պարագայում, ավելի հեշտ կլիներ ուրեմն, այսպես ասած, բերման ենթարկել նրանց, ովքեր պարտավոր էին ձեզ տեղեկություններ փոխանցել։ Հասկանալի է, որ ահռելի շահեր կան այդտեղ, այդ շահերը ոչ միայն տնտեսական են, դրանք ունեն քաղաքական բնույթ նաև, նախկին իշխանությունների հետ կապված, դրանց սեփականատերերի մեծ մասը կոնկրետ մեր երկրին մեծ վնաս հասցրած հայտնի քաղաքական շրջանակներ են, եւ դուք պիտի իմանայիք, որ այսպիսի հարցեր առաջ են գալու։ Հարցս, ի վերջո լավ, այն նպատակը, որ ի սկզբանե դրեցիք այսպիսի քննիչ հանձնաժողով ստեղծելու, կազմավորելու, համարում եք, որ 6 ամիս հետո այս նպատակը գոնե մասամբ լավ իրագործվել է։ Շնորհակալություն պարոն Բաբաջանյան հարցերի համար։ Ձեր բարձրացած հարցերի մի մասի հետ բացարձակ համաձայն եմ, մի մասը մտածում եմ, որ արժե համաձայնվել թե չէ։ Մասնավորապես դուք ասում եք, այ ապրիլյանին հրավիրեցին եւ պահանջեցին։ Ապրիլյանը հրավիրեց, պահանջեց, բայց Խաչատուրովը չեկավ։ Չեմ կարծում որևէ մեկս կարողացավ ստիպել, որ գա։ Այսինքն, եթե մեր դեպքում Անանյանը չի եկել, ես ինչ կարող եի անել, ասենք խնդրել եմ իմ գործընկեր Բաբկեն Թունյանին եւ Արաստատին Կարապետյան, որ քանի որ Անանյանը ձեր կազմած կառավարության անդամ է, խնդրում եմ դուք ասեք, որ գա։ Ես այլ բան դրանից ավել չգիտեմ ձևը, որ հետևողական լինելու մասին եք ասում, այսինքն հետևողական լինելը ես մոտարապես եթե հանենք 10-ից 15 անգամ զանգահարել եմ, ինչ հնարավոր է նիստի ժամանակ հատուկ մոտեցել եմ, խնդրել եմ, որ մասնակցի, ոչ մի անգամ չի ասել, չէ, բայց չի եկել։ Հիմա ես չունեմ այլ լծակ նրանց ստիպելու։ Բավարար է արդյոք կատարված աշխատանքը։ Ես չգիտեմ մի աշխատանք, որ բավարար համարեմ ես ինքս։ Որևէ աշխատանք չկա, որ ես կատարել եմ, համարեմ, որ դա բավարար է։ Միշտ համարում եմ, որ անբավարար է, սա էլ եմ համարում, որ անբավարար է։ Խնդիրը, որ դրել եմ իմ առջև լուծել եմ, մասամբ լուծել եմ, որ հայտարարում եմ, որ թափանցիկություն եւ արժանահատություն չկա։ Այն ինչ խնդիրը այդպես է դրված։ Մեզանից շատերի մոտ հանձնաժողովի նկատմամբ այլ սպասումներ կան, բայց իրապես այդ սպասումները ձևակերպված չեն հանձնաժողովի նպատակներով։ Այսինքն ձեր մտահոգությունները մեր մտադրությունները չեն։ Խիստ տարբեր են մեր մոտեցումը։ Մենք ընդհանրապես պետք է նայենք թափանցիկ են աշխատել թե ոչ։ Որը ապացուցում եմ, ես ասում եմ, եթե թափանցիկ լիներ, ցուցակված կլիներ, չէ՞։ Դուք գիտեք աշխարհում մի կայացած ընկերություն, որ ցուցակված չէ, որ արժեթղթեր չթողարկի։ Չկա աշխարհում նման բան։ Իսկ մենք չունենք որևէ մեկը Լիդիան Արմենյան, որ շահագործման ընթացքի մեջ չի ցուցակված էր, կարծեմ թե վերջերում այդ խնդիրներ ունեցավ դուրս եկավ ցուցակից։ Այսինքն հենց այդ փաստը, որ մենք բարձրաձայնում ենք, որ եթե որևէ մի ընկերություն հանքարդյունաբերության ոլորտում արժեթղթեր չի թողարկում եւ ես եւ դուք որպես քաղաքացիներ չեն կարողանում գնել այդ արժեթղթերից, նշանակում է թափանցիկ չի։ Շատ մոտեցումներ կան, որ ժողովուրդը լավ խոսք ունի, ասում է անխորժակ ուտելուց է բացվում, ուտելու ընթացքում հասկացանք, որ շատ ասելիքներ կան, բայց ցավոք սրտի պատերազմը եւ կովիդը որոշակի խանգարեցին։
որոշակի ծավալով աշխատանք կատարելու։ Զուտ այն իմաստով, որ երբ որ մենք որևէ ընկերության ցանկանում ենք ընկերության տնօրենին ներկայանալ, ասում են, որ կոവിഡով հիվանդ է, ինչ պիտի ասես այդ դեպքում։ Մենք չենք կարող առողջապահության նախարարը չենք, որ փաստաթղթեր հավաքենք, հիմա ապացուցենք կոവിഡով հիմա չի, որտեղ ասում ես ինքնամ հեկուսացվել եմ, գտնում եմ, որ շփվել եմ հիվանդների հետ եւ նմանատիպ շատ բացատրություններ, որը ինձ չի բավարարում։ Համարում եմ, որ այս աշխատանքը շատ ավելի լավ կարելի էր կատարել։ Ցավոք սրտի ունենք այն, ինչ ունենք, բայց ասեմ ձեզ, որ հավասարաչափ հանձնաժողովի անդամներ են եղել եւ Լուսավոր Հայաստան խմբակցությունից, եւ Բարգավաճ Հայաստանից, եւ Իմ Քայլից, եւ կարող էին իրենք անել այդ աշխատանքի վերջո։ Ես հանձնաժողովի նախագահ որպես աշխատել եմ այն չափով, որ չափով հասցրել եմ։ Մնացածը մենք բաժանել ենք խմբերի, որպեսզի, ասենք, այս 27 հանքավայրից 4-ի հարցով էս 3-ը զբաղվեն, 5-ի հարցով էս 2-ը զբաղվեն, 7-ի հարցով այն մնացածը։ Այսինքն այստեղ հավասար բաշխում է եղել եւ հավասար հնարավորություն ձեր ցանկացած պահանջի տակ ես ստորագրելու եմ որպես հանձնաժողովի նախագահ։ Այսինքն դու հանձնաժողովի ցանկացած անդամ ունեցել է նույն լիազորությունները, ինչ որ հանձնաժողովի նախագահ։ Եվ եթե մենք մեղադրելու բան ունենք կամ անբավարար աշխատանքի, ուրեմն մենք բոլորս ազգային ժողովի կողմից առաջադրված բոլոր անդամները, հետեւաբար նաև այդ խմբակցությունները հավասար պատասխանատու են աշխատանքի որակի համար։ Արձագանքում եք, պարոն Բաբաջանյան։ Պարոն Բագրատյան, գաղափարը ձերն է եղել, դուք եք ստանձնել այդ հանձնաժողովի կամ քննիչ հանձնախմբի ղեկավար պաշտոնը եւ դուք եք հիմա զեկուցում, հետեւաբար դուք եք պատասխանատու, այնպես որ մի պատասխանատվությունը մի բաշխեք, Անանյանն էլ, չգիտեմ, քանի գլխանի է եղել, որ այդքան ժամանակ չի եկել ձեր քննիչ հանձնախումբ եւ չի պատասխանել են կարևոր տեղեկություններին կամ կարևոր հարցերին, որոնք առաջացել են ձեզ մոտ եւ կարծում եմ սա ինչ որ կերպ պիտի կարգավորվի հատկապես գործող պաշտոնյաների մասով, որ նրանք ուղակի եւ կարծում եմ այդպես էլ կա պարտավոր լինեն այս պարագաներում ուղակի գալ եւ ներկայանալ ազգային ժողով, առավել եւս եթե հարցը այնքան հրատապ է եղել, որ քննիչ հանձնաժողով ստեղծելու ուրեմն հիմք է հանդիսացել։ Ես կուզեի իմանալ նաեւ բնապահպանների հետ առհասարակ աշխատանք տարվել է, որտեղ իրենք շատ ավելի մեծ ծավալուն աշխատանք ունեն կատարած ցանկացած հանքավայրի հետ կապված եւ նրանց աշխատանքը, նրանց կատարած աշխատանքը, ջանքը որևէ կերպ դուք հիմք ընդունել եք ձեր աշխատանքի համար։ Շատ կարևոր հարց եք տալիս, պարոն Բաբաջանյան, այն իմաստով, որ իրապես խնդրի հանրայնացումը բնապահպանների աշխատանքի արդյունքում տեղի ունեցավ եւ մենք որպես ազգային ժողով, որպես ներկայացչական մարմին արձագանքել ենք հենց հիմնականում բնապահպան ակտիվիստների պահանջներին։ Այսինքն մենք կապիտալիզացրել ենք նրանց աշխատանքը, իրենք ակտիվ մասնակցել են հանձնաժողովի նիստերին, բնապահպանության նախարարը բազմիցս մասնակցել եւ քննարկումներին եւ նիստերին։ Բնապահպան ակտիվիստները որոշակի հատվածով մասնակցել են։ Մենք ինքներս գնացել ենք բնապահպան ակտիվիստերին, հանդիպել ենք Ամուլսարի տարածքում, քննարկել ենք իրենց հետ հնարավոր ռիսկերը։ Այո, կարող եմ վստահաբար ասել, որ բնապահպանները հրաշալի աշխատել են մեզ հետ։ Ցավոք մենք այն ծավալը, որ նախատեսում ենք ավելի արդյունավետ արդյունքներ ստանալ, դեռևս չկարողացանք, չհասցրեցինք եւ գործիքակազմի որոշակի պակաս կար, բայց դրանով իսկ ես պատասխանատվության իմ բաժինը ընդունում եմ, ես պատասխանատու մարդ եմ համարում ինձ եւ ասածս, որ մյուսներն են պատասխանատու, չի նշանակում, որ ես պատասխանատու չեմ։ Նշանակում է նաեւ պատասխանատու են մյուս անդամները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան, հարցերը ավարտվեցին, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, մտքերի փոխանակության համար հերթագրում։ Շնորհակալություն։